Որը վկայեց Աստծո խոսքը և Հիսուս Քրիստոսի վկայությունը։ Հովանեսը ինքը իրեն նկատի ունի, քանի որ վկայեց բանն Աստծո մասին։ Պատմեց Հիսուս Քրիստոսի վկայությունը, որ Տերը արեց Պոնտացի Պիլատոսի առջև։ Այս ամենի մասին ծանուցեց, թե իր Սուրբ Ավետարանում և թե հեթանոսներին քարոզելով։ Դարձյալ վկայեց բանն Աստծո Աստված լինելը։ Եվ Հիսուս Քրիստոսի վկայությունը, թե նա ինքը Մեսիան է, որ գալու էր։ Որ տեսավ ինչ որ կար, և ինչ որ լինելու էր այսուհետև։ Որ տեսավ Քրիստոսին, նրա գործերը, և լսեց վարդապետությունը, և այն ամենը, ինչ լինելու է հետո մինչև աշխարհի վախճանը։ Հովանեսը տեսավ այս ամենը, և վկայեց Հիսուսին ու նրա գործերը իր ավետարանում։ Իսկ ապագայում լինելիքը հայտնության գրքում։ Մինչ այստեղ Հովանեսը համառոտ շարադրեց այն, ինչը արդեն գրված, քարոզված և մարգարեաբար ուսուցանված էր Քրիստոսի մասին։ Երանի նրանց, որ կարդում և լսում են այս մարգարեության խոսքերը և պահում այն։ Ոչ թե սոսկ կարդացողներն ու լսողները, այլ նա է երանելի, ով կպահի։ Եվ կպահի կատարելով խրատական խոսքերն այս գրքի։ Իսկ տեսիլքն ու ապագայի իրադարձությունները կամ բարի հիշողության մեջ։ Այսպես է ասվում նաև Աստվածամոր մասին։ Իսկ Մարիամը այս բոլոր բաները պահում էր իր մեջ և իր սրտում խորհում։ Ղուկաս 2:19։ Ասում է մարգարեության խոսք, որպեսզի ծանուցի, թե տեսիլքներն ու հայտնությունները կատարվելու են ապագայում։ Այս առումով, ինչպես հայտնության գիրքն է մարգարեությունների վերջին կնիքը, այդպես էլ Հովանեսն է մարգարենների լրումն ու վերջնակնիքը։ Որովհետև մոտ է ժամանակը, այսինքն հատուցման ժամանակը, և քանզի դրա հապաղումը ցավալի է, ապա ասում է, մոտ է, որ հորդորի մարդկանց պահելու խոսքը։ Բայց հունարեն բնագրում օգտագործված է ոչ թե քրոնոս ժամանակ, այլ կայթրոս բառը, որ նշանակում է արդյունավետ գործելու պատեհ ժամանակ, ինչը յուրաքանչյուր մարդու համար հիրավի մոտ է։ Քանզի փոքրինչ հապաղել է անգամ, բավական է, որ թրչի հարմար պահա, և մարդը չկարողանա պտղաբեր դարձնել իրեն տրված ժամանակը։ Պողոս առաքյալը ասում է. Ահա հիմա է ընդունելի ժամանակը, Բ Կորինթացիներին, Ղ 2։ Մինչև այստեղ հայտնության վերնագիրներ։